Սամ, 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 Սամ։ Ասա, Մակար ջան, ինչ։ Ջամշոնին կարող է տեսել ես։ Завտրակից առաջ ասես գնում եմ Մակարին օգնեմ։ Եկավ, հա, բա։ Ասի որ սաղ գործը ինքն է անելու, աչքս տարտեմ, տենամ չկա։ Ախպեր, ես չգիտեմ դրան ինչ անեմ։ Չգիտեմ հետը ոնց խոսամ։ Լավ, Մակար ջան, գնա, որ հանկարծ եկավ, կուղարկեմ քո մոտ։ Բայց ախպերական մի հատ խնդրանք ունեմ, էլի։ Դրան ասա, որ կողքիցս ոչ մի տեղ չգնա։ Սաղ գործը վրես է մնացել։ Լավ, կասեմ, Մակար ջան։ Այ ես դրան ճաշանում կապելու եմ։ Տղեկ, դե գրիչները վերցրեք, շարվեք, արագացրեք։ Դե չոգես 8 տեղ Պշտիկյանը ներս կմտնի։ Լուրջ ես ասում։ Այ ապ քեզ հավատա, բայց հալալ է։ Տղավարի քայլ երավ է Ելենան, լուրջ կսեմ, ես չէի սպասել, ոտով գլխով մտավ աչքս։ Մենք դրա համար է սաղս սիրում ու հարգում ենք իրան։ Էս է իրան սկսեցի սիրել ու հարգել, բայց այդ աղջիկան մեր բանը դեղնցրի, լավության տակից դուրս գանք էլի։ Ինչ ես ուզում անես որ։ Ես իմ տեսնի ով է սրուվալենիկ, երկա ծաղիկ մաղիկ բերել տան։ Բայց մեր մոտ հիմա մարտավարություն ա, Առաքելյանի դասն ա։ Էս թափով երթանք տեսնենք քաղաք երթեցող կար, Առաքելյանի դասին է հասնի։ Կհասնենք, բայց։ Թե լավ։ Ազիզ ջան, արի ծանոթանանք, էլի։ Խնդրում եմ, հանգիստ թողեք ինձ։ Լավ, գոնե անունդ ասա, սիրուն ջան։ Այ այնտեղ կանգնի, տեղ չգնաս։ Մինչև անունդ չասես, չեմ թողելու գնաս։ Եթե ուզում ես հանգիստ ծառայես, ճանապարհ տուր։ Արա, ես կգժվեմ։ Դուք ինձ սիրուն աղջիկ էր։ Ինչ ես ապուշացե, արա։ Էդ իմ հետ ես։ Հա, բա ում հետ եմ։ Արա, եկած չեկած վիրավորում ես։ Ինչ ա եղել։ Հեչ։ Չէ, ինչ որ բան ա եղել, չես ուզում ասես, ամը։ Նենց քեզ հետաքրքիր ա, հա, ինչ ա եղել։ Ամբողջ օրը երազանքների գիրկն ես ընկած։ Հա։ Համո։ Արա, ես չեմ հասկանում։ Ես լավ չեմ, թե ինքը լավ չի։ Քեզ ինչ ա եղել։ Համոն չասե՞լ։ Չէ, հարցրեցի, թողեց գնա։ Էն Գևորենց վաշտում մի հատ մելո կա է, Մալադոյան։ Համոյի հետ դուրս էինք եկել, քայլում էինք։ Էսի բա ձեռով լեյկեք։ Գնացինք, ասում ա, տղեկ, փող ա պետք, մի 3000 դրամ։ Ասում ենք, չունենք, էսի բա ճարեք։ Համոն ասում ա, բայց որ չունենք, որտեղից ճարենք։ Ասում ա, ինձ չի հետաքրքրում, որտեղից ուզում եք ճարեք։ Չհասկացա, էդ ի՞նչ ձև ա ճարեք։ Էդ ո՞վ ա որ вообще, պետո։ Գյումրիից ա, Գևորի հետ ա ֆռֆռում։ Եկած չեկած движение ա անում։ Աչքիս Գևորը շուտով տեղը զիջելու ա դրան, եթե իհարկե արդեն չի զիջել։ Իսկ Մինասը կուրսի ա դրանից, թե ինչ քայլեր ա անում։ Հա բա ի՞նչ ա, արդեն մի քանի անգամ թեմա են ունեցել իրար հետ։ Չգիտեմ ինչ ենք անելու։ Պետո, իրան փող տալը բացառվում ա։ Մինասի մոտ էլ երեսատեղ չունենք, որ գնանք ասենք։ Բայց ուրիշ տարբերակ կա։ Հէ, բեր հիմա ինչքան ենք մնալու ստեղ։ Հէ, բեր մինչև ճաշի ժամը։ Հէ, բայց ինչի ենք ապ էստի պախկվել։ Հէ, բեր, բեր, չերը տոնեմ, էստի հով ա, պախկվել չենք պախկվել, դե գիտեք ինչ հով է նա։ Է, բեր ինչ նա հով խոնավ արա։ Հա, բեր հով չի արա, պապիկ արա։ Չի, հէ, բեր, լավ չի։ Լավ, հիմա լսի տես քեզ ինչ եմ ասում, հա, բեր չեք ստե պախկվել։ Ու Մակարին ասա, բեր մեզ տեղ կորա պախկել ու չկարանաս գտնես։ Էսի բա չես կարա, իսկ ասում բա թե կարամ։ Ուտեց հիմա մեզ ժաման գալի, հասկանում ես։ Դե բայց դու շատ չես տվել։ Մամա։ Հəbər, հեսա այ դրան ինչ եմ անել, բարա։ Հոգիներ են հայտնվել, հոգիներ։ Ժամապահը պարտավոր է չուտել, չխմել, չնստել, չքնել։ Այդ վերջինը Համբարձումին ա վերաբերվում։ Լավ, հետո շարունակի, Դավիթ։ Զենքը լավ։ Տղեկ, տղեկ, հոգի եմ տեսել, եկեք։ Քանի հոգի։ Ինչ ես խոսում, Համբարձում։ Ինչ հոգի, ինչ բան։ Էլի աչքդ կպել է, երազումդ բան ման ես տեսել, հա? Սամջան, չէ, լուրջ բան եմ ասում, Սամջան, երբ որ սենց փոս կա, որ վրեն է դուր ալ դրած։ Այդտեղից ինչ որ ձեներ ա գալի, հոգիների ինչ որ ձեներ եմ լսում, ծիծաղ եմ լսում, Սամջան, լուրջ եմ ասում։ Ականջները ձեն ա տվել, Համբարձում։ Սամջան, ասում եմ, ես իմ աչքով եմ տեսել։ Համբարձում, վերջը չհասկացանք։ Աչքովդ տեսել ես, թե լսել ես։ Այդ դուռը որ չլներ, կտենայի։ Սամջան, նենց էի վախեցել, մազերս այ սենց էր եղել։ Համբարձում, գիշերը լավ չես քնել։ Դու հոգնած կլնես, էլի, գնա քնի, հանգստացի, Համբարձում ջան։ Սամջան, հոգնած է, էլի հոգնած եմ, բայց Սամջան, ախր լուրջ եմ ասում։ Գիտես ինչ էին անում։ Ինչ որ բաներ էին խոսում, ծիծաղում էին, ինչ որ ձեներ էին անում։ Դաժե մեկը ջոգեց, որ ես կանգնած եմ այդտեղ, ասում է, ես ելնեմ, տես դրան ինչ եմ անում։ Այսինքն ինձ, էլի։ Համբարձում, ասում եմ, կարող է քաղցրը տա պակաս։ Է, Սամջան, լավ էլ, այսօր մի հատ սենց մեծ բաժակով մի հատ քաղցր չայ եմ խմեմ, մինչև հիմա պահում ա, ֆուլ։ Է, գնա, լավ, դաս ենք անում, խանգարում ես։ Ոչ մի տեղ չեմ գնա մենակ, վախում եմ։ Արա, ինչ հոգի, ինչ բան, այդպես բան չկա, թող գնա, ինչի՞ց ես վախենում, արա, իա։ Սամջան, դե ասում եմ կա, էլի, արի մեծ տես, էլի։ Տղեկ, բայց տես բան հնարավոր է։ Այ օրինակ մեր հարևանի աղջիկը մի անգամ հոգի էր կանչել ու այդ հոգին տնից դուրս չէր գալիս։ Այ ժողովուրդ, մարդը որ մեռնում է, հոգին էտե չի մնում, ոչ էլ գալիս է։ Էդ որ գալիս են, կարան բացասական ուժերն են։ Հա, հա, ես այդ մասին կարդացել եմ։ Դե բա ես էլ հենց էդ եմ ասում, Հապո ջան, դրանք բացասական և զինված ուժեր են, ցավդ տանը։ Տղեկ, եթանք տենանք։ Լավ, լսեք ինչ եմ ասում։ Ուրեմն 10 րոպե ընդմիջում։ Ուր ուզում եք գնացեք, ինչ ուզում եք արեք, 10 րոպեից սաղից տեղ ելնեք։ Տղեկ, մենակ տենայք ոնց էին ծիծաղում, չէին ծիծաղում, է, հռհռում էին։ Քա, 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 այդ է։ Չէ, էսի աչքիս նագրուսկին չի դիմանում։ Հա, ինձ էլ ա տա հենց թվում։ Տղեկ, այ հեսա կխոսան, գիտես, սրանք հեսա, նայ հեսա կխոսան, լսում եք։ Ոչ մի ձեն էլ չի գա։ Ոչ չկա, ախպեր, հեսա կլսեք։ Նայեք, հեսա, հեսա, տենում եք, լսում եք։ Արա, Համբարձում, սուս մնա, արա։ Թող լսեն։ Ախպեր, պտի մարդ կա, հասկանում ես, որ ընդեղից լսվի, հասկանում ես, պտի մարդ կա, որ էլ սկսեն ձեներ անել։ Այսա մի վայրկյան սպասեք, հեսա մարդ կա, տեսեք ոնց են խոսում։ Չհասկացա, Համբարձում, ուրեմն մենք մարդ չենք ու ձը։ Յա, բա ես էլ հենց էդ եմ ասում, հեսա կխոսա։ Սպասի, ախպեր, սպասի, հիմա մի բան, սրանք կփախնեն։ Դու քաշվենյան է։ Ախպեր, մի արա, էլի, ես վախենում եմ, ինչ կլինի։ Որ կվախենաս, դու էստեղից գնա, մենք բացենք։ Հա, ախպեր, ես գնամ, դուք սպասեք, ես գնամ, նոր կբացեմ։ Ախպեր, զգույշ մնացեք, ախպեր, այդ դրանք որ դուրս եկան, կարող է մտնեն ձեր մեջ, դրանք տենց խասյաթ։ Դու փախի է։